Աշնան վերջին օրը յուրահատուկ ձևով նշեցին Ստեփանավանի Վահանթեքյանի անվան թիվ 6 միջնակարգ դպրոցում։ 11-րդ դասանի աշակերտները դասղեկ Անահիտ Օհանյանի հետ միասին իսկական աշնանային հրավառություն էին ստեղծել դպրոցի դահլիճում, ընդամենը 1 ժամվա ընթացքում ներկայացնելով Աշունն ամբողջությամբ՝ կալուստից մինչև տերևաթափ ու մինչև վերջին տերևի պայքար քամու հետ։ Աշունը բեմում հայտնվեց Աշուն աղջնակի խորհրդավոր կերպարով և սկսեց աստիճանաբար ծառերին հագցնել գունավոր զգեստներ և բոլորին հրավիրել աշնանային պարահանդեսի։ Միջոցառումը կրում էր Սիրո աշնանային մեղեդին խորագիրը, որի ընթացքում պատկերավոր բեմադրությունների, ասմունքի, երգի ու պարերի միջոցով ներկայացվեց Աշունը 16-ամյա պատանիներին կալմամբ, որը սիրառատ էր 60 սպասումների, երազանքների ու Սիրո, հույսերի ու հույզերի դյութի ջելևեջներով։ Միջոցառման հերոսները մերթ հայտնվում էին աշնանային այգում, փնտրում դեռևս չմարած Սիրո անցած աշնան հետքերը, մերթել հուշերի քամին նրան ստանում էր աշնանային սրճարան։ Միջոցառման ընթացքում ներկայացվեցին Վահան Տերյանի և հայ մյուս պոետների աշնանային ստեղծագործությունները։ Կազմակերպիչներին ու մասնակիցներին հաջողվել էր փոքրիկ բեմում խտացնել Աշունն իր բազմերանգությամբ ու ողջ մայքով։ Բեմում մերթ աշնան արևն էր շեղում, մերթ քամին էր խշշում, խաղում տերևների հետ, մեկ էլ երկինքն ամպում էր և Աշունը նվագում էր անձրև կոչվող մեղեդին ու անձրև էր գալիս։ Եվ այսպես մեկ ժամում հոսեցին աշնան բոլոր օրերը և եկավ Աշուն աղջնակի հեռանալու ժամանակը։ Աշունը նվագեց պարահանդեսի վերջին մեղեդին, սակայն ծառին կարճած վերջին տերևը, որի հետ բազում հույսեր ու երազանքներ կային կապված, համառեց ու հաղթեց քամու հետ պայքարում, և աշնան վերջին հնչյունը մարեց աշնան վերջին օրվա վերջին ժամերում։ Աշնանային գրական երաժշտական կոմպոզիցիան բարձր գնահատեցին ներկաները։ Նազելի Ավակյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավանից մոլորակի համար։